Բարև, Փայ լույս։ Լավ եք բոլորդ։ Սամուելը լավ է։ Միշտ լավ։ Մեկ էլ համարումը պիտի սկսեմ։ Եթե Եսայի 43-րդ գլուխ 7-րդ համար։ Սավ քիչ առաջ մա ավոն որ երկար դեված էր այնա դեն նո մար գանուց կեց կնած այսօր գարջ մի դեվե գնակ մնալ մինչե վերջը շատ երկար մի չին հեմ ոչ մեկ ու գես ես այ 43 7-ն դեսեք ինչ կսե գսե այսինքն բոլոր իմ անունովս գոչվածները Ինչպես կսի բաներ մը գբխոսի ես միան մեկ դեմը միան բիծեմ այսինքն բոլոր իմ անունովս գոչվածները վասնզի անոնք իմ парքիս համար ստեղծեցի զանոնք ծևագերբեցի ու գազմեցի նորեն բիծեմ նորեն գարտամ չեմ եթե բամը կա նկատեցիք այսինքն բոլոր իմ անունովս գոչվածները այսինքն բոլոր մարդկությունը բոլոր ստեղծագործությունը բայց նամանավանդ մարդը որ իմ անունովս գոչված են զանոնք իմ парքիս համար ստեղծեցի Զանոնք ծևագերբեցի ու գազմեցի։ Նորեն ասեմ, որուն парքին համար ստեղծել է Աստված ամեն ինչը՝ իր парքին համար։ Հիմա ասիկա քիչիկ մը ադեներ նեղացուցիչ կլագար կմարտոց։ Բայց ես չեմ սերգորասի, Աստվածուն չի գսեգոր, ստեղծողը ստեղծեց ամեն բան ինձ համար։ Իրեն համար։ Իր парքին համար ստեղծված ենք։ Ինչո՞ւ այսօր ասորմովս սկսա, որովհետև շատ անգամ հավատքը դժբախտաբար քրիստոնեությունը եւ քրիստոնեական կյանքը դարձած է իմ մասիս ավելի քան թե իր մասին։ Աստծո նպատակը աշխարի վրա ստեղծագործության Հիսուսին քալուն նպատակը, ամեն բանին նպատակը ավելի քան թե իմ մասիս է, իր մասին է։ Շատ անգամ մենք անանք մգաբրինք, որ Աստված մեզի համար ստեղծված է եւ ոչ թե մենք Աստծո համար ստեղծված ենք, չէ՞։ Օրինակե համար ուրիշ ծևով մսեմ։ Ես գամ իմ զավակիս համար։ Անոր համար զավակիս ինձ մեկ իդե ուզել։ Ով որ ցուկ չէ գիրել, իմ գտեսնակ կձանոթանակ աննան, աննան էյակ մնե, աղջիկս էյակ մնե ուզելու։ Ասի գուզեմ։ Եվ եթե գիտնան որ ուրիշ են չարեն, բաբա, ասի գա գնամ ունենալ։ Ինձ գնայի աննան մեګه որ մե չէ գրնա ես աննային աչքին համար հոնեմ իրեն համար չէ աննան չի մտածել 5 տարեկան աշխատ չի գսել մեծ 5 տարեկանը չի մտածել որ այո ես գամ հիմա հոս բաբայիս համար ես գամ ներողություն բաբաս գա ինձ համար դժբախտաբար մենք աստծո հետ նույնը գվարվինք անանք մը որ աստված հոն է Միան մեզ համար ուրդեղ են գտնաս, գիտես, ընդհանրապես աղոտներուդ մեծ ամաստությունը գլա ինչ գուզես կորիրմ է, չէ, մեծ ամաստությունը, չեմ սեղ պոլորը, գիրեմ մենք անանք չենք, ես ասեր չենք, մեր մասին չենք, բայց մեծ ամաստությունը, ասված ասիկա գրնաստալ, բայց եբ որ Հիսուսը սավ իրաշագերտները եկան Հիսուսին արծին մեզ աղոտել սորվեցուցածին մեջը որ բոլորս կաղոտենք հայր մեր որ երկինս էս վերջին երկու տող կա միան մեր ուզածներու մասին չէ մեր այսօրվա հացնալ մեզի դուր չէ եւ տուններ է մեր մեղքերը թող քու պարկիտ համար աբրինք թող չար բարդվի մեր մասին չէ մեկ տող կա մեր մասին մենք կաղոտենք եւ գաբրինք նե վտանգավոր աղոտելը չէ վտանգավոր ապրիլն է եւ աստծո դիդելն է որ գարձես թե աստված գա ինձ եւ քեզ համար միան մինչ այդ աստված ստեղծած է մեզի իր парքին համար եւ մեմը որ ասիկա փոխվի մտ գիտ մեջը ցանկդ գսկսի քրիստոնեական ցանկդ դարբեր սկսմունքներո համար ապրիլ աղոտքդ գփոխվի փապակդ գփոխվի մարդոց այդ հանդիպումներդ գփոխվին որովհետեւ դուն հոս չես առնելու դուն հոս իրեն համար ապրելու ամեն աստված քեզի տրած է հայաստանի մեջ Իմա դերևս Հայաստանի մեջ չեք դսեր, Լիբանանի մեջ գսեն, այդ անձը որ Լիբանանի մեջ գծնի, Աստված չի սիրեր անոր։ Որովհետև ասիմ գծնի, ահա, ես ալ Լիբանան ձնա գսե, ինչու համար ինձ օստերիր։
Այսին ամեն երկիրներում մեծ են աշխարհի, միան Լիբանանը կդար ինձի։ Չեմ գիտի թե Հայաստանի մեջ անանք էսեն, բայց Աստված եթե քեզի հոստրավ, ոչ քեզի համար, իրեն համար։ Եթե դու նույնիսկ Հայաստանի մեջ ես, Աստծո պարգին համար։ Դես ասիկա մեկ բան մնա գուզեմ հստակ լալ, Աստված գուզե քեզի դալ, ամեն, անալ հստակ թողելա, Աստված գսիրե քեզի դալ։ Հայրերը որ հոս են, որքան գսիրեն իրեն զավակներուն դալ, որքան գսիրեն, դերևս առաջ որ իրենք առնեն գսիրեն, որ իրեն զավակ ունենա, չէ, բայց երևակայ նույն հայրերը եւ մայրերը եթե սկանն է որ միան զավակը գուկա, որովհետեւ փամ առնե իր մեջ կսկան, նույն զավակը որ ինքը գուզե գոր արդեն դալ, բայց եթե այդ զավակը միան գուկա գոր, որովհետեւ իր մեջ առնե ինչ կսկա, գսե մեջ են չսերնի իրեն, ասենք քի Իմա ես գսեմ աղջիկաս, գսեմ գիտեմ ինչ ոմար գուկաս կոր, միան գուզես կոր ինձ մի առնել ես, գիտեմ, հինգ տարեկան է, բայց գսեմ, որպեսի գիտնա ինչ կմտածեմ, գիտեմ ինչ կմտածե կոր, բայց հայրմը գսկա գծավի չէ, երկնավոր հայրը ինչ գսկա, գուդա բայց, ամեն, գուդա բայց, գսիրե դալ բայց, գսիրե ավելիով դալ, բայց նաման ավանդ, նա եսեք ասվաշունչն է գսե գուտա, գսե ասվաշունչը գսե և լեցուն է խոսուններով, ամեն, ասվաշունչը լեցուն է խոսուններով, եթե չուս էր դալ չի խոստանար ասված, գուզե դալ և գխոստանա դալ, բայց իր խոսումները երկու բան ունին, նպատակ ունին և ձև ունին, որ մենք շատ անգամ գխապվինք, առաջին բանը բիտեսեմ իր խոսումներուն նպատակներուն համար, Աստծո խոսումներուն նպատակները ոչ թե որ միան դու ուրախանաս, Աստծո խոսումին նպատակը, որ դու երբ որ առնես, գիտնաս ինքը ով է, նորենս եմ ասիկա, առաջին նպատակը Աստծո խոսումներուն և դալուն, որ երբ որ Աստված քեզի գուտա իր խոստումը, դու անմիջապես ոչ թե միայն գուրախանաս արածիդ համար, գիտնաս ով է քեզի դվողը, գիտնաս դվողին մասին, ավելի արածիդ մասին, և Աստվածունջի մեջ են պիտի տեսնենք այդպիսի օրինակներ, որովհետև երբ որ տեսնաս նե որ Աստված գուտա, գիտնաս որ Աստված դվող է, և այնպիսով Աստծո սիրտդ կգապվի, և ոչ թե որպեսզի դու միան առնես, նույն ադենալ Աստված գուզե դալ, որպեսզի դու զվարճանաս և ուրախանաս, դու լեցվիս Աստծո մոտ և ուրախությամբ, որտեղ Աստված գուզե քո պետք էր ու հասնել և դժվարություններ ու հասնել, բայց միայն անոնք չեն նպատակներ։ Երկրորդ բանը, որովհետև մեզի գուզե քաչալերել, որպեսզի իր հետևենք ալենք, բզիկներում պես են, ինչպես բզիկին պամը գսես, խոստում ու գուտաս, որպեսի կաչալերվի առաջին կայլեր արնե, այսօր մենք աս ժամանակներուն հոս աննային նորեն աղջիկաս օրինակով, կանի բզիկի օրինակ, եվ բիցեմ ինչո համար ես աղջիկիս օրինակը շատ գուտամ, որովհետև շատ իմաստուն է աշխարհանույթին հետ, գուզենք որ կաչալերել, որ լողալ սորվի, եվ իմ աղջիկս զորավոր լողորդ է, շատ շատ զորավոր, եթե ոտքը չուրի մեջ տնե, գելեգուկա քեզի գբատմ, մեծ հայրիկ, այսօր չուրին մեջ ես իջա, միջան ինքը ոտքը տվավ չուրին եւ ելավ, օքեյ, գմեցնե ամե բաբուճունը, բամը չերած ինքը իրականջամը, բայց ինչ անդրադարձան, անդրադարձա որ աս անցը գուզե գոր, բզիգը գուզե գոր, որ երևիլ, չէ, երևին է գուրախանա գնե գոր ավելի, հաջորդ օրը ասինք որ ուրեմն հիմա պիտի ծնես մեծ հայրիկին եւ մեծ մամային, որ դու ինչպես քլուխը չուրի մեջ կտնես, միջան 5 օր է, հազիվ քլուխը չուրի մեջ միտնեմ, լման շենկերը որ գա 4 կողմը ցայնը գլսեն գոր, օքեյ, թե չէ դրած ինքը չուրի մեջ, բայց որովհետեւ քաչալերվեցավ, ինչով քաչալերվեցավ, որ պիտի բադմե մեծ հայրիկին եւ մեծ մայրիկին ինչպես ինքը չրավ, քաչալերանք էր ելես, օ, ես ուրեմն միտնեմ դրա Քաչալերվեցա որպեսին, բայց երևակայի աղջիկը 5 տարեկան է, հիմա 20 տարեկան է լավ, ես ամեն անգամ իրեն պիտի քաչալերեմ, որ ձով մտնե լողալու, որպեսի երտա մեծ հայրիկին, ինպես մայրիկին, ցցնե որ ես լողալ գիտեմ, խնդալիք է, չէ, մեր հավատքի մեջ է խնդալիք, եթե 20 տարի հետ դագավին ասված մեզի պիտի քաչալերի խոսումներով, չէ, մեկ տարեկան ես նեկը քաչալերես խոսումներով, քեզի ասի գուտան որ ասի գանիս, երկու տարեկան ես հավատքիդ մեջ քաչալերվիս խոսումներով, երեք տարեկան ես քաչալերվիս խոսումներով, 50 տարի հավատքի մեջ ես Տեր Աստված, եթե գուզեգոր քեզի բան մենե պետք է դեմ խոստումը ասկաս, ինչ ես ելեք իրես, ես ելե դագավին հոգևոր մանուգես, ես էլ դագավին հոգևոր չափահասության մեջ չես կալեր գոր, որպեսի հասկնաս, որ Աստուծո հետևեն գերտաս, ոչ թե որովհետև խոսումներուն, այլ որովհետև ով է Աստված, թե եւ Աստված ես կիսպը քեզի հետ ածևով գկալե, անոր համար մենք շատ անգամ ինչ կարենք, մենք գարնենք այդ օրինակները խոսումներուն և մեր հավատքի կյանքը, անի գնենք և կկարոզենք մարդոց, ով Լիբանանեն էր, ով Լիբանանեն է հոս,
Միան ով որ լի բաները տերևս հասկացածը լասի գա։ Ժամանակին մեկ հատ հերադեսիլեն բան գար, ռեկլամ գար, չեմ գա ինչ սկսեն այ հոստեղը, հայտարությում գար, որ ես անունով լվացքի տեղ մներ, լվացքի տեղ ինքը, եւ գսեր որ աս եսը երեք հատ մեկ հատի մեջ է գսեր։ Արաբերենով գսեն տլետի բուահատ, երեք բան մեկ հատի մեջ, գմաքր է, շատ լավ է եւ աժան է։ Երեք հատը մեկ բանի մեջ։ Ես միշտ կներգացնեմ, շատ մենք Հիսուսը անակ կներգացնենք մարդոտ։ Շարաղվոր է, կուկասկովը, ծրի է, ամեն բան քեզի գուտա և գյանքը շարաղվոր կգալի է։ Մինչև որ հավատքի գյանքի մեջ առաջին ժամանակը կգալի, քեղեցիկ է, երկրորդ ժամանակը գանցնի, քեղեցիկ է, հետո գսե, օքե, մեկ վարգան ինձ Սամուելը խապեց մինչերով։ Ինձ հիսա, որ ես Հիսուսին հետ կգալեմ, գյանքս բարդեզի թաշներու բդդելու ես կլա, փորձանքները հազիվ կուկան, կովս գհալին, նեղությունները չեմ սկար, բայց աս չեր խոստումը։ Եվ դեսեք Հիսուս անակ չի խոստացավ աս վաշուչի մեջ։ Հիսուսի եկան մարդիկ ասին, որ գուզեն քեզ հետ երևիլ, ինչ ասավ Հիսուս իրենց։ Այո, շատ թյուրին է գյանքը ասավ, մտածեցիր լավ։ Մեկ հատ էր մտածի ասավ, կնա մեկ հատ մտածի, հետևես կուզես կրկալ, վստահ ես։ Ասավ մարդ մը չելներ, ասավ շենք մը շինելու նախքան որ հաշիվներ ըռածելա։ Մարդ մը չելներ բադերազմի նախքան հաշիվներ ըռածելա։ Տուն եկած ես հետս կուզես սկորյան կդալ։ Շենք շինելու վես է քինգա։ Բադերազմի երտալու վես է քինգա։ Բադրաստ ես երևես երտալու։ Բայց Հիսուս ինչ ասավ, մի կար երևես։ Ոչ, ասավ եկուր երևես, որտև ես ճշմարտությունն ու կյանքն եմ։ Ամեն մարդ դարբեր բան մը կպնդրեին գոր Հիսուսի մեջ, բայց ով որ ճշմարտությունը եւ կյանքը պնդրեց Հիսուսին հետևեն գալեց։ Բամուճումը մի բաթնեմ ասվաշունչեն Պետրոսի մասին, ով գիտե Պետրոսը ասվաշունչեն։ Քեղեցիկ Հիսուսի առաքյալներեն մեկը, առաջին առաքյալներեն խոսող վարպետ քաչ եւ առաջին որ Հիսուս իրեն հանդիպեցավ։ Տերևս մի քանի անգամ ինքը հանդիպած էր Հիսուսի, որովհետև իրեն ասվաշունչի մեջ ռապի կգան, չէ՞։ Գիտեր, որ Հիսուս խոսող մներ եւ հարկված վարդապետ մներ այդ ժամանակներում մեջ, եւ որ մի Հիսուս կկարոզեր եւ միջ այդ Պետրոս նավու մեջներ ցուկ գործար։ Բամուճունը գիտեք, բայց արագ մեն բատմեմ, նավու մեջներ ինքը ցուկ գործար եւ ինչպես որ Պետրոս միշտ ցուկը չերել էր եւ չերել էր։ Գործած նման քիշերը դագավին ցուկը չելավ։ Բայց Հիսուս, երբ որ իդ նավակը գբերեին, Հիսուս հոնգը կարոզեր, վերջացավն է կարոզը, Հիսուս ստարցավ Պետրոսին ինչ ասավ։ Ուրգանդ աչկոմն է դե։ Պետրոս, Հիսուս փորձեցինք մի քանի անգամ ըրինգա, հետո ասավ Հիսուսին, քանի տուն ես ասավ, ես միտ նետեմ։ Քնած եւ նետեց։ Ամեն։ Պետրոս ինչպես գաբրեր, ցուգով գշահեր, գծախեր եւ գաբրեր։ Ցուգը իր ինչն էր, ապրուստն էր։ Իր շահն էր, գնաց, նետեց, ինչ եղավ, շատ ծուգեր, շատ-շատ ծուգեր, անկան որ իրեն չէին գրնար որ հավակել ծուգերը, չէ, ուրիշներ եկան օգնելու որպեսի ծուգերը հավակեն, եկան, անմիջապես որ Պետրոս տեսավ Հիսուսի ինչ եղավ, ծուգերը ծկեց Հիսուսի հետև են գնաց, դեսեք ինչ է տարբերությունը։ Մարդիկ գրնային հոն եւ գան մարդիկոս Հիսուսին ցուգի աղբյուր կտեսնային, չէ՞։ Ու Հիսուսն է։ Եթե ես ապրուստս գուզեմ լավը լալ, որ երևեն պետք է գալեմ Հիսուսին, ամեն օր գերտամ գսեմ ուրգանս օր գոմն եմ Հիսուս, աչկամցախ, գսե ինձ աչկին եմ գբերեմ եւ Հիսուսին գտիդեմ, իբր ինչ շահ ու աղբյուր։ Բայց հագարակը Պետրոս եւ որ շահը դեսավ, ինքը չեր փնտրել որ շահ, ինքը ճշմարտությունը եւ կյանքը փնտրել գոր, ցկեց շահ ճշմարտության հետ ավեն կնաց։ Եվ հոսե այդ մարդոց տարբերությունը, որ Հիսուսին կփնտրեն ինչի համար եւ անոր համար գադեվին։ Դեսեք, էսիկի չարաջ, ման տերևս առաջին անգամ որպես Հիսուս իրեն կաչալեր է, իրեն ցուկ դվավ։ Բայց ոչ է որ ամեն անգամ որ Հիսուս միտուզե որ Պետրոս հետ ավեն կա, ամեն անգամ իծ երկուր քեզին օրեն ծծնեմ, ինչպես տուն ուրգանդ կնեդես եւ գշահիս։ Բայց էսկիս վայո, դես ասվաշունչը շատ լեցուն է մարդիկ, որ Հիսուսի դարբեր, մարդիկա Հիսուսին փրաբան տեսան։ Գիշեք, չէ՞, 5000 երբ որ գերագրեց, նա Հիսուսին երևեն գերտային գոր, մարդիկ ասին, որ Հիսուս ասավ, ես գիտեմ դուք ինչու՞ երևես գերտակ գոր, որտեւ ցեզի գերծուցի, անորամ, որտեւ փորերիդ գշտացավ, գիտեք գոր, որ փորդ գշտացնող ով է Հիսուս։ Օր մը քարոզի մեջ գլսե եւ շատ գեղեցիկ բան մը, նույնիսկ հրոմայացիները Հիսուսի զորավար տեսան եւ վախնալիք զորավար։ Գիտես ինչու, եւ որ տեսան, նե որ
Ղազարոսը հարություն արավ, ավելի վախնալու սկսեն։ Երևակայի հրյաները մեր դեմ գրվին, եւ որու որ մերցնենք, Հիսուս կա եւ հարություն անի։ Հիսուս կա եւ հարություն անի։ Աս մարդը բնակավոր մարդ է մեզի համար։ Ամեն մեկ տարբեր բան մտեցավ, չէ՞ Հիսուսի մեջ։ Փարիսեցիները մրցակից տեսան իրենց հոգևոր իշխանության։ Ուրիշները շահի աղբյուր տեսան, բայց Պետրոս տեսավ ճշմարտությունը եւ կյանքը։ Անոր համար պատրաստ էր ամեն բան ցկելու եւ Հիսուսի հետևեն երթալու։ Այսօր դու քեզի գրնաս հասարցումը արցնել։ Դու հոգևոր մանուկ կուզես մնալ, կամ կուզես չափահասության մեջ գալել։ Կուզես ամեն անգամ, որ Հիսուս քեզի կաչալերե, որպեսի քայլես հնազանդության մեջ, պետք է քեզի խոսումը ցցնե, կամ դու քիդես ճշմարտությունը եւ իդերևեն երթաս։ Ասվաշուն 5 տարին մեջ նա նույնն է, Աբրահամի հետ է գրեթե նույնը արավ։ Եթե դեսնակ բամուչունը Աբրահամ ելած էր ընտանիքի հետ ճամփորդություն մգներ արդեն։ Ինքը եւ հորեղբայրը Ղովդը եւ իր հայրը ելած էին եւ գերտային որ դեղ մգփնդրեին որ ցկած էին իրենց ասկը։ Աստված գանտիբի Աբրահամի, ճիշտ եմ, ինչ կսե իրեն, կսե քեզի մեծ ասկ մինեմ։ Քեզի շատ հողեր պիտի տամ։ Խոստում է Աբրահամ գխանտավարվի։ Աստված 25 տարի գտեվե խոստումը որպեսի մինչև իրականացնե, վերջավորության իրեն 10 ազավակ կուտա։ Ամեն ասես ազին վրա Աստծո, ես չեմ եկած ազավակ ունենա։ Հիմա ազավակը մեծնա։ Եվ ազավակն է, որ ամբողջ ասկը բիդինը։ Վերջանալեն վերջը, Աստված գուկա մի քանի տարիներ, Աստված գգանջի Աբրահամի, գսե հիմա եգուր, հիմա գսե ազավակը մերցուր, ինձի համար։ Ինձի համար։ Եթե գարտաս, բաջար չի դար։ Մի կատ բաջարը, ինչ, եթե նորեն աննան իշեց հիմա, եթե աննային ացանք պամը հրամա, ինչու, Աբրահամ չսավ, ինչու, Աստված, չսավ։ Աստված բաջար չի դվավ իրեն։ Ասավ խոստումը, որ ես տվի, հիմա ետ գուզեմ։ Եվ Աբրահամ հոն որոշում արավ։ Խոստումին է դեվեն գերտա, կամ խոստումին դիրոջ է դեվեն գերտա։ Եվ ասավ ես խոստումին դիրոջ է դեվեն գերտամ, ոչ խոստումին։ Շատ անգամ Աստված կյանքիդ մեջ քեզի խոստումներով գլեցնի, եւ հազիվ սկսեցնե որ խոստումները գերտա գոր, ասոս ես, բայց Աստված դու խոստած արաս ամենը։ Բայց Աստված ավելի արժեքավոր բան մը քեզի դվավ այդ խոստումներուն ընթացքին, ինքն իրանց է քեզի դվավ։ Խոստումներում մեջ են գտար։ Անոր համար ասվաշուն չի գիրես նոր գտականի մեջ մեզի գսե Աբրահամ ինչու պատրաստ էր ազո հոնելու, որովհետև գիտեր, եթե առաջին անգամ խոստացավ եւ դվավ, երկրորդ անգամ կխոստանագու դա, երրորդ անգամ կխոստանագու դա, չորրորդ անգամ կխոստանագու դա, ինքն է խոստումի հայրը։ Ես իրեն համար գաբրիմ։ Աբրահամ կդավ ճշմարտությունը եւ կյանքը եւ ասավ Հիսուսին Աստուծո հետևեն երթալ։ Եվ երբ որ դու գտնես ճշմարտությունը եւ կյանքը, Աստուծո հետևեն երթաս։ Ոչ թե որովհետև ասված քեզի բան մու գտա, այլ որովհետև դուն գիտես, որ գաս իրեն համար եւ իրեն համար գաբրիս։ Դե եւ ասվաշուն չէ լեցուն է խոսումներով, ասանք։ Հիմա բիլ գարտամ Եբրայացիներուն նամագեն։ Ինձ համար Եբրայացիներուն աս բաժինը 11-րդ գլուխ։ Հիանալի բաժին մնե։ Եվ գներգալցնե դարբերակ մը հերոսներու։ Հրոմեացի 1, հրոմեացի զմոներով ջան, Եբրայացիներուն 11-րդ գլուխը լման գլուխը հավատքի մասին է։ Եվ հավատքի հերոսներու մասին է։ Գներգացնի հավատքի բոլոր հերոսներ, ով գուզե հավատքի հերոսոս լալ, գուզե բամուչան մեջ ասվի, որ աս անձը Սամուել արդեն ժպտալու սկսավ։ Հայաստանի հավատքի հերոսը։ Դեսնենք որ հերոսը գուզե լալ Սամուել։ Ես միջի կարդամ ամենը, սկիզ սկսի հերոսներու շարքին Աբրահամեն, գանցնի Հագոբի, գանցնի Մովսեսի, եւ գշարնագե գբատմե իրենց հերոսությունները, ես միդի կարդամ 32-րդ համարեն 11-րդ գլուխ 32-րդ համարեն եւ գսե եւ ալ ինչ ասեմ վասնզի ժամանակը բավական չէ որ պատմեմ քեթեյոնին ու պարագին եւ Սամսոնին ու Հեպտայային եւ Թավիտին ու Սամուելին եւ ուրիշ մարգարեներու համար որոնք հավատքով թակավորներու հաղթեցին արտարություն գործեցին խոսումներու հասան արիջներու պերանները կոչեցին գրագի զորությունը մարեցին սուրի բեռնե ազատեցան Ագարուտենե ուժովցան օդարներու բանակները ծրվեցին։
ինչ ահավոր հերոսի պատմություն, չէ՞։ Եվ որ Դավիթի պատմությունը լսենք, հաղթողն է։ Սամսոնը հաղթողն է։ Գրակ գմտնենք էլ ըմբամջաններ, ասոնք Աստծո խոսումներն են, եւ Աստված ասոնք իբր հերոս կնկատի։ Ամեն։ Եվ ցծուց իրենց պատկերով, եթե Աստծո հնազանդիս, Աստված կպատասխանի եւ կգողքի դե։ Բայց գշերնագի այդ հերոսներու գողքին գսե, գիներ իրենց մերելները ընդունեցին հարություն առած։ Ոմանք չարչարվեցան եւ չընդունեցին ազատությունը, որբեսի լավագույն հարությունն հասնին։ Ուրիշներ ալ նախադինքներու ձեզերու, նաև գաբերու ու փանդերու փորձին արին։ Կարգոծվեցան, սղոցվեցան, փորձանքի մեջ ինգան։ Որով սպանվելով մերան, ոչխարի մորթերով ու այծի մորթերով բդդեցան, գարոդություն քաշելով, նեղ ինալով չարչարվեցան, որոնց արժանի չեր աշխարը։ Անաբատներու, լերներու եւ այրերու, երգիրներու խորոչներու մեջ մոլորեցով, մոլորելով։ Եվ ասոնք հավատքով գայված խոստումը չարին։ Վասնձի Աստված մեզի համար ավելի աղեկ բան մնախապատրաստեց, որպեսզի զանոնք առանց մեզի չկատարվին։ Դեսինք ինչրով։ Պատմեց հավատքի սկիզբի հերոսները, որ ազատեցան, հաղթեցին, գդրեցին, փշրեցին։ Հետո պատմեց հավատքի հերոսները, որոնք չարչարվեցան, այրեցան, նեղվեցան եւ օգնեցան։ Երկու կնալ հավատքի հերոս են։ Ամեն։ Երկու կնալ Աստծո հետևեն քալեցին ոչ թե խոսումներուն համար, Աստծո համար։ Ոմանք գեզի գսորվեցնեն, որ Աստված մեր գողքին կգենագարկում պատերազմերու մեջը։ Ուրիշները մեզի գսորվեցնեն, որ մենք Աստծո հետ հավատարիմ կգենանք, ինչ որ ալելան է։ Երկու կնալ մեզի սորվեցնելի կունին։ Երկու կնալ մեզի Աստծումով կաչալերանք են։ Երկու կնալ մեզի գծծնեն, որ մենք ստեղծված ենք իրեն համար եւ ոչ թե մեր անձերուն համար։ Եվ որ անիգա մենք հասկնանք, պատրաստ կլանք ովևէ մեկ բանն էլ Աստծո համար, ովևէ մեկ կայլ առնել Աստծո համար, որովհետև ինձ համար չէ, այլ ես իրեն համար է։ Քիչ մարաջ եղբայրը գաղոթեր եւ գսեր, մենք թակավորներու զավակներ ենք։ Ամեն։ Քերեցիկ նախատասություն է, բայց խնդալիք է։ Երևակայ այսօր մեկ աղջիկ նորեն, ես թակավորի աղջիկ եմ ես։ Կխնդանք։ Ո՞վ է բաբատ։ Թակավորը։ Խնդալիք է։ Բայց իրականությունը գուզես մեր հավատքը խնդալիք է։ Մենք կհավատանք Հիսուսին, որ չենք տեսներ, որ թակավորներու թակավորն է, որ պիտի գա նորեն եւ պիտի հաղթե բոլոր չարերուն եւ մենք իրեն հետ պիտի թակավորենք։ Հեքիաթական է պատմությունը։ Չենք կրնար փախիլա նորմը։ Իրականությունը մեջ հեքիաթի մեջ պատմություն մնի։ Իրականալի պատմությունը չէ, խելքը, լոգիկը չընդունի ըստ պատմությունը։ Բայց աս հերոսներ, որոնք պատմեցին, որոնք չարչարվեցան մերան, որովհետև աս հեքիաթին հավատացին։ Բայց գիտես ինչու հավատացին։ Որովհետև աս հեքիաթին դիրոջը հանդիպեցան։ Որովհետև ասոնք իրենց համար երևակայական պատմություն չէր։ Էսին ես գիտեմ իմ Աստվածես, ես գիտեմ Հիսուսը, ես հանդիմած եմ Հիսուսին, ողջ է ինքը։ Անոր համար որ մենք երկենք Հիսուս ողջ է, անակ մի չէ որ օրը հարություն արավ, երկենք Հիսուս ողջ է, ասել է որ ես հանդիպում ունի իրեն, ես գիտեմ որ գա, եւ ես գիտեմ որ իմ ցանկի սույնը ինքն է, եւ եթե ինքը չլա, ցանկի իմաց չունի։ Եվ այն ադեն է որ քու ցանկդ կսկսի փոխվի։ Անգեղծ եմ, անոր համար գրնան մարդիկ մեզի խնդալ մեր վրան, անոր համար մարդիկ մեզի գրնան դարբեր եւ դարօրինակ դարձել, որովհետեւ չեն հանդիպած Աստծո, որովհետեւ չեն հանդիպած աս բամուչյան սկսողին եւ ամբողջացնողին, չեն հանդիպած հարության Հիսուսին, բայց մեիմը որ հանդիպին, պետք է որոշում առնեն իրենք, ինչպես մենք։ Բիդի հետևին Հիսուսի հետևեն, որովհետեւ մեզի պիտի լեցնե, կամ բիդի հետևին Հիսուսի հետևեն, որովհետեւ ճշմարտություն ու ցանկն ու ճամփանը ինքը։ Եվ եթե այդ որոշումը առնես, եւ իրապես Հիսուսին հանդիպած լաս, այն ադեմ պատրաստ մի լաս, լավ օրերուդ եւ քեշ օրերուդ երկինք նայրեցել ես քեզի համար գաբրիմ։ Ամեն։ Գրնալալ որ Հայաստան, գրան բեմը բարձանալ եւ սկսենք մենք երկրբակության եւ աշխամունքի։ Գրնալալ որ Հայաստանի մեջ գաբրիս շատ լավ պայմաններու մեջ, գրնալալ գաբրիս շատ վատ պայմաններու մեջ։ Գրնալալ որ անցյալին գնայիս, գսես ու ինչ քեղեցիկ օրեր էին անցյալը։ Եվ ներգան վատ օրեր են։ Գնաս հակարակ անել։ Անցյալին նայել ես, ինչ դժվարություններ անցա, եւ հիմա ինչ հանգստի մեջ եմ։ Բայց երկուքին բարակային Հիսուս քու հետդ է։ Ամեն պայմաններում մեջ տակավին քու հետդ է։ Եվ ինքն է որ այսօր գուզեք ես այդ հանդիպել։ Եղբայր Ավոն Պաշտամունքի ադենսավ գուզեմ Հիսուսի հետ հանդիպում ունենանք։ Որտեւ այդ հանդիպումները որ կան գամբրաբնտվին մեր ցանկի մեջ, այնքան մենք հոգևոր չափահասության մեջ կսկսենք քալել եւ սկսել գիտնալ ամեն բան որ գլա մենք Քրիստոսի գանցնենք։ Ամեն։
Thank you.